Իսկ վերջին շրջանում հաճախ են կրակում, թե բնակիչների մոտ ինչ տրամադրվածություն։ Նորմալ, գյուղը դուք տեսնում եք ինքները վերքահավաք կանում են, աշխատում են, բնականոն ապրում են, աշխատություն կա, չկա դեռ։ Վիրավորում ստացած աշխատակիցների տեղեկություն ունեք այս պահին։ Այո, շատ լավ են։ Ասեցիք 10-10 րոպե կրակել են գյուղի ուղղությամբ, են հենց անմիջապես։ Չէ, չէ, կրակել են անձամբ հիմնարկի վրա։ Հենց մի կոնկրետ հիմնարկի վրա։ Տիրախավորել են, տիրախավորել են հիմնարկը եւ նրանք ուզում են, որ այդ տիրախով ազդեն հիմնարկը չկառուցվի։ Դիմացի դիրքեր։ Ինչքան ժամանակ է կառուցվում, որ սկսվել է շինարարությունը։ Մոտ մի 6-7 ամիս է։ Ընդամենը 6-7 ամիս։ Այդ ընթացքում չեն կրակել 3 ամիս։ Չէ, շարժվում, հա, լիքը։ Չեք ներկայանա նորից։ Չէ, չէ, սա ուղղակի ապսուրդ է։ Վերջին անգամ դիմացի դիրքերից կրակոցը երբ է եղել, որովհետև շուտ տարուց ավել ասես կասել։ Կարող է լսած ունենք 1-1, բայց դուք լավ գիտեք ինքներդ, որ չի եղել։ Չէ, դիմացի դիրքերից մտածում եմ, ինչքան են դրել դրա գործը։ 10-15 դրամ։